Հեղափոխություններին հաջորդած բռնաճնշումները ինչ որ իմաստավորինը չափ են։ Նախ դրանց միջոցով փոխհատուցվում են նախահեղափոխական ճնշումները։ Երկրորդ՝ միշտ էլ հասարակություններում լինում են ուժեր, որոնք դեմ են արտահայտվում փոփոխություններին, եւ բնական է, որ առաջընթացի դանդաղումը վերագրվում է դիմադրությանը։ Ռուսաստանում օրինակ բռնաճնշումները սկսվեցին հոկտեմբերյան հեղափոխությունից անմիջապես հետո եւ կոչվեցին կարմիր տերոր։ Հենց առաջին ալիքից սկսած նոր իշխանությունների զոհերը դարձան ոչ միայն բոլշևիկների քաղաքական հակառակորդները, այլև սոցիալական տարբեր խավեր՝ նախկին ոստիկաններ, հոգևորականներ, մանրսեփականատերեր, ձեռնարկատերեր։ Հատկանշական է, որ թեև բոլշևիկները հանդես էին գալիս որպես մահապատիժը վերացնելու կողմնակիցներ, սակայն իշխանության գալուց հետո թույլատրվեց անգամ առանց դատի գնդակահարությունը։ Которые они теперь подходят. Բռնաճնշումների առաջին ալիքը սկսվեց որպես հեղափոխական կառավարության եւ արժեքների ինքնապաշտպանություն։ Հետագայում եւս եւ 30-ականներին եւ 40-ականների վերջին միլիոնավոր մարդիկ սպանվեցին ու աքսորվեցին հեղափոխության եւ հայրենիքի դավաճանության մեղադրանքով։ Հատկանշական է, որ հայրենիքի դավաճանության մեղադրանքը առանցքային նշանակություն ունեցավ բազմաթիվ այլ երկրներում եւս տեղի ունեցած բռնաճնշումների համար։ La España nacional ofrece a todos los pueblos, con sus glorias y heroicos sacrificios, su voluntad de cooperar a la paz del mundo con su victoria. Ի տարբերություն Ռուսաստանի, Իսպանիայում տեղի ունեցածը կոչվեց Սպիտակ Տերոր։ 1936-1939 թվականներին տեղի ունեցած քաղաքացիական պատերազմի եւ դրան հաջորդած տարիներին Ֆրանցիսկո Ֆրանկոյի կառավարությունը արյունոտ հաշվեհարդար տեսավ իր քաղաքական հակառակորդների հետ։ Դրանք նախ Իսպանիայի երկրորդ հանրապետության համախոհներն էին՝ սոցիալիստները, ազատականները, բողոքականները, էթնիկ փոքրամասնությունները, կատալոնացիները եւ բասկերը։ Մոտավոր տվյալներով մոտ 10 տարվա ընթացքում սպանվել ու խոշտանգվել է մոտ 500,000 մարդ։ Մասսայական զոհերով տեղ ունեցավ նաև Չինաստանի համայնավարացումը։ Առաջնորդ Մաոյի հռչակած մեծ թռիչ քաղաքական նախագծի հետևանքով մոտ 45,000,000 մարդ մահացավ սովից։ Բնական է, որ բոլոր նրանք, ովքեր համարձակվում էին քննադատել նախագիծը, անմիջապես մեկուսացվում և պատժվում էին։ Հաջորդ նախագիծը մշակութային հեղափոխությունն էր, որի գիրախում առաջին հերթին հայտնվեցին մշակութային գործիչները։ Հանուն նոր կյանքի ու նոր մշակույթի միլիոնավոր մարդիկ զրկվեցին խոսքի և մշակութային գործունեության իրավունքից։ Տարբեր տվյալներով մշակութային հեղափոխությունը խլեց 500,000-ից մինչև 3,000,000 մարդու կյանք, մոտ 35,000,000 մարդ ենթարկվեց բռնաճնշումների, ազատազրկման, աքսորի և այլն։ Solo bajo la inspiración patriótica 1973 թվականին հեղաշրջում տեղի ունեցավ Չիլիում։ Օրինական կառավարության իշխանազրկած խունտան հայտարարեց, որ միայն այդպես է հնարավոր կանգնեցնել քաոսի հետագա տարածումը եւ քաղաքացիական պատերազմի վտանգը, ինչպես նաեւ կոմունիստների կողմից իշխանությունը գրավելու սպառնալիքը։ Սահմանադրությունը կասեցվեց, կոնգրեսը լուծարվեց, ազգային միասնություն եւ մի քանի այլ կուսակցություններ արգելվեցին։ Թեև նոր իշխանությունները իբրև թե պայքարում էին ձախերի դեմ, սակայն բռնաճնշումների ու հալածանքների ենթարկվեցին ոչ միայն կոմունիստները, սոցիալիստները եւ ձախարմատականները, այլև ազատականները եւ պահպանողականները։ Ընդհանուր առմամբ սպանվեց մոտ 3000 մարդ, 30-40,000 ազատազրկվեցին։ Քսանիորդ դարի ամենից արյունոտ բռնաճնշումների հեղինակը համարվում է Պոլ Պոտը։ Երբ 1976 թվականին նա հռչակվեց վարչապետ, Կամբոջայում նրա անունը քչերին էր հայտնի։ Կաուչուկի պլանտացիաների նախկին աշխատակիցը վստահ էր, որ պայծառ ապագայի համար պետք է ընդամենը 1,000,000 նվիրված մարդ, մնացածին պետք է ոչնչացնել։ Կարմիր կխմերներ կոչվող խմբավորումը աշխատում էր մասսայական ոչնչացումներ իրականացնել հնարավորինս էժան, կամ սովամահության կամ բրիչով սպանելու միջոցով։ Շատ կարճ ժամանակում ավելի քան 6,000,000 մարդ ենթարկվեց դաժան տանջանքների և ֆիզիկական ոչնչացման։ Վարդերի հեղափոխությունից հետո Վրաստանի նոր իշխանությունները հայտ
հայտարարեցին իրավական նոր մշակույթ ստեղծելու մասին, որտեղ մարդու իրավունքները բարձրագույն արժեք են։ Սակայն Սաակաշվիլիի քաղաքական հակառակորդները շարունակ բարձրաձայնում են որոշակի բռնաճնշումների մասին։ Օրինակ, ընդդիմադիր կուսակցության առաջնորդ Իրակլի Բատիաշվիլին դատապարտվեց ազատազրկման պետության դեմ ապստամբությանը ինտելեկտուալ աջակցություն տրամադրելու մեղադրանքով։ Հատկանշական է, որ իշխանությունը կորցնելուց հետո հետախուզման մեջ գտնվող Սաակաշվիլին ևս բարձրաձայնում է քաղաքական հետապնդումների մասին։ Գևորգ Մինտերյան, Սուրանկյան։